Լևոն ջան, ես գոնե մշտապես չեմ ուշանում։ Գոնե։ Մի հատ էլ դու ինչ չես։ Ես գոնե չեմ ուշանում, հա։ Ես գոնե մարդկանց հետ ավելի սիրալիր եմ շփվում։ Ես սիրալիր չեմ։ Ես գոնե խինկալին լավաշի մեջ չեմ փաթաթում ու այսինքն հացը հացով չեմ ուտում, Լևոն ջան։ Ես գոնե այն ինչը որ մենք նոր ենք փորձում ուտել ոնց որ, չեմ ասում համեղ, եթե համեղ չի լինում էլ։ Ես գոնե քո յուրաքանչյուր ասածին հակառակ բան չեմ ասում, միշտ։ Եթե ես ասում եմ, օրինակ, այսօր հագնենք կապույտ վերնաշապիկ, ինքը պիտի ասի ոչ, հագնենք սպիտակը։ Եթե ես ասեի սպիտակը, նա վստահաբար կասեր կապույտը։ Ո՞վ է ընտրել այսօրվա վերնաշապիկները։ Վալյա, ով կընտրեր։ Խոնարհաբար նա վստահեց ինձ։ Ես գոնե որ մտնում եմ տուն, շորերս թափում եմ ամենտեղ, հետո չեմ բողոքում, որ բարդակ ա։ Միշտ ասում ես սիրում եմ ամեն ինչ թափ-թփել, հետո զրոյից հավաքել, իմ գործը բարդացնում է։ Լևոն ջան, ահա, էս սուպեր ա։ Ես գոնե 10 անգամ նույն մարդու հետ չեմ ծանոթանում։